Ֆլորա Մարտիրոսյանը շատ էր սիրում խոսել ապագայի եւ ապագա ծրագրերի մասին։ Վերջերս նա շատ ոգևորված էր։ Հատկապես մեծ սիրով էր խոսում Never Again երբեք նորից խորագիրը գրող համերգային ծրագրի մասին, որը ժամանակ շատ համաշխարհային աստղեր դատապարտեցին հայոց մեծ եղեռնը։ Այդ համերգի ժամանակ Soul երաժշտության գերաստեղ Stevie Wonder-ը ուղիղ 1 ժամ 40 րոպե հետնաբեմում կանգնած ու կնդրում էր Ֆլորայի երգեցողությունը։ Ֆլորային սիրում էին։ Նա ավելի էր ուզում ընդլայնել այդ համերգի աշխարհագրությունը, հասնելով եվրոպական երկրներ։ Այդ թեմայով մի ասուլիս էր հրավիրել եւ վերջում ասել լրագրողներին. «Գնացեք, երեխեք ջան, գնացեք ջիգարով գրեք, որ բոլորն իմանան այս նախաձեռնության մասին»։ Ֆլորա Մարտիրոսյանն ամեն ինչ այդպես ջիգարով հոգով էր անում, հոգով երգում, եւ ինչ էր նրա արվեստի նյութը, եթե ոչ մարդկային հոգին։ Ֆլորա Մարտիրոսյանը չկա։ Նա կարող էր լինել այստեղ, այս տաղավարում, այ այս բազմոցին նստած, բայց չկա։ Նման դեպքերում ընդունված է ասել, թե նա չկա, բայց մեզ հետ է, մեր սրտում է եւ այլն եւ այլն, բայց իրողությունն այնքան դաժան է, դաժանորեն իրական, որ մնում է լուրս սկալ նրա չներկայությունը մեր կողքին։ Եվ չգիտեմ, այս երկրից հետո ավելի կմեղմանա, թե ավելի թանձր կդառնա նրա բացակայությունը։ Եթերում երկերկոցն է նվիրված հայ մեծ երգչուհի, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի Ֆլորա Մարտիրոսյանի պայծառ հիշատակին։ Երբ արտասահմանում ապրող իմ ծանոթներից մեկը մեքենայի մեջ միացնում է այս երգը, նրա օտարազգի ընկերը, որը ոչ մի բառ հայերեն չէր հասկանում, ասում է. «Այս երգը կապված է ձեր ցեղասպանության հետ»։ Ժողովրդական երգ «Դլե Յաման»՝ երգում է Սոնա Ռուբենյանը։
Պետական մրցանակի դափնեկիր արվեստի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Ֆլորա Մարտիրոսյանի դասախոս Արզաս Ոսկանյան։ Սաները այսօր խոսք ասել է, որքան էլ որ հորդորը կա, ավելի չկսկսացնենք մեր ժողովրդին հաղորդումով մեր։ Այնուամենայնիվ գիտենք, որ կա այն ինչ, որ կա, Ֆլորան չկա։ Ֆլորայի մասին դեռևս կհասցնեմ մի քանի այլ երանգի խոսքեր ասել, այս պահին ուղղակի բոլորի պես ես էլ ուրեմն զգում եմ եւ հիշում եմ այն տարիները, երբ Ֆլորայի հետ մենք տեսնվեցինք։ Դա Ռոմանոս Մելիքյանի ուսումնարանում էր, նա քչերը գիտեն, որ սովորում էր նաեւ խմբավարական բաժնում,
երկում էր, միշտ երկել է, բայց պրոֆեսիոնալ կրթությունը սկսել է ստանալ որպես խմբավար։ Եվ Գյումրիից տեղափոխվել են այստեղ գյումրեցիք իրենց ուրեմն հուշերը կասեն։ Ռոմանոս Մելիքյանի ուսումնան ես նոր կոնսերվատորիան ավարտել էի և դասավանդում էի խմբավարներին, այդպիսի մի առարկա կա, խմբավարներին ես դասավանդում էի, դա զուտ կոմպոզիտորական առարկա է։ Եվ Լորայի հետ ծանոթացանք, Սիրունիկ, գեղեցիկ մի աղջիկ, Գյումրվա, այսպես միշտ ժպիտ է դեմքին, և Գյումրվա հումորաթաթախ խոսքնել անպակաս իրենից։ Դեր կհասցնեմ, խոստացա, որ մի քանի հումոր կասեմ Ֆլորայից։ Եվ նա այն ժամանակ ներկայացավ նաև որպես երգչուհի, և որ ուրեմն պատրաստվում է, արդեն սկսել էր պետական ժողովրդիկների, ուրեմն նվագախմբի ձևավորումներ գնում, և Ֆլորան հրավիրվում էր նաև այդ նորաստեղծ խմբի փորձերին։ Ես այդքան մեծ ուշադրություն չդարձեցի, որովհետև խմբեր հեշտ չէին հիմնադրվում սովետական ժամանակ, խորհրդային ժամանակ, բայց եվ այնպես մի օր կայացավ այդ խմբի, դա 77 թիվն էր, և Ֆլորան պետք է իմ կարծիքով պրոֆեսիոնալ երգեցողության սկիզբը համարել հենց Արամ Խաչատուրյանի այն ժամանակ ֆիլհարմոնիայի մեծ դահլիճի ելույթը։ Դրանից հետո Ֆլորան իհարկե, երբ կոնսերվատորիայում հիմնադրեցինք հայ երգեցողության դասարանը, Մարգարիտ Շահինյանը եղավ առաջի ուսանողուհին, երկրորդ ուսանողը ռեկտորի խորհրդով վերցեցինք Տաղադա Թովմաս Պողոսյանը, և երրորդը եղավ Ֆլորան, որի մասին ես հետագայում կասեմ։ Գյումրու ժողովրդավարանների գեղարվեստական ղեկավար դիրիժոր Ջեմմա Քաղցրիկյան։ Գիտեք, ես Ֆլորա Մարտիրոսյանին գիտեմ ավելի վաղ տարիքում, դեռ 16-17 տարեկան աղջիկ կարելի ասել, ճիշտ է, նա մարմնով թիկնեղ աղջիկ էր, բայց իրեն մտածելակերպով դեռ փոքրիկ, գեղեցիկ գյումրեցի աղջիկ էր, շատ հմայիչ, կատակասեր, և նա ուներ գեղեցիկ ձայն, որի ձայնը նկատելով Սևյանի անվան մշակույթի պալատի գեղարվեստական ղեկավար և տնորեն Աղասի Շաբոյանը ընդգրկել էր նրան իրեն խմբում, և դեռևս 74 թվականին նա արդեն Կուբայում համերգներով հանդես էր գալիս մշակույթի պալատի պարի խմբի հետ։ Ինպես որ Ֆլորան նախքան սովորելը արդեն ինքը երգչուհի էր, որովհետև նա ուներ աստվածաշնոր գեղեցիկ ձայն, և հետագայում իրեն աշխատասիրությամբ նա կարողացավ այդ ձայնը օգտագործել և այնպիսի կատարումներ ապահովել, այնպիսի երգել, որոնք մնացին մեր ժողովրդի մեջ անկերազանցելի կատարումներ։ Իր մամուլի ասուլիսի ժամանակ լրագրողները խնդրեցին երգչուհին մի փոքրիկ հատված երգել իր երգերից։ Երգչուհին մի պահ լռեց, ապա սկսեց իր սքանչելի ձայնով երգել այս երգը։ Լրագրողները հարցրեցին, բայց ինչու այդքան տխուր երգ ընտրեցիք։ Տիկին Ֆլորան պատասխանեց, չգիտեմ, սիրտս տխուր բաներ ուզում։ Գուսան Աշոտ, Էն Գարնան, երգում է Եվա Թաշյանը։ Քեցիր Էն Գարնան
Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Երկիչ Մուրադ Մալխասյան։ Շատ եմ ափսոսում, որ հիմա չկա Ֆլորան։ Մեր երկարվեստում իր գույնը բացասեց։ Չկա մի քիչ գույն, ես կուզենայի որ հետագայում լրացվեր այդ գույնը։ Արտիստի համար ամենալավ բանը ծափերն են, աշխարհում ամենաթանկը։ Ես պարագայում էլ գուզեր միան Ֆլորա, ես բոլորս միասին ծափ տանք։ İmam
Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ պետական մրցանակի դափնեկիր Անահիտ Քոչարյան։ Երկերկոցը այն շատ քիչ հաղորդումներից մեկն է, որ ես միշտ նայում եմ եւ հետեւում եմ։ Շատ եմ սիրում ձեր ծրագրերը, որովհետեւ բացի շատ արժեքավոր եւ կարեւոր գործ անելուց, ձեր հաղորդումներում միշտ կա սեր, բարություն, ջերմություն, մի բան, որ շատ է պակասում մեզ այսօր կյանքում։ Եվ այսօր էլ այդ բարության նվիրումի ոգին կարծես նորից մեր հետ է։ Եվ դրանում պիտի ասեմ, որ դուք ձեր մեղքի մեծ բաժին ունեք, սիրելի խորեն, ես միշտ հիացած եմ ձեր պահվածքով, կեցրածքով։ Եվ ես այսօր շատ ուրախ պիտի լինեի երեկոն անցկացնել երկերկոցի հետ ձեր այս քանչելի տաղավարում, եթե երեկոն նվիրված լիներ Ֆլորա Մարտիրոսյանի երկարվեստին իր ֆիզիկական ներկայությամբ և ոչ թե նրա հիշատակին։ Կորուստը իսկապես շատ մեծ է, ափսոսանքը, ցավը շատ խորը, որովհետև անթերի, որովհետև թերի կիսատ մնաց այն հսկայական ժառանգությունը երկարվեստի, որ թողեց Ֆլորա Մարտիրոսյանը մեզ։ Խոսք Հովհաննես Շիրազի, երաժշտությունը Գևորգ Մանասյանի, «Դարդս տվի հովերին», երգում է Հայկուհի Բաբախանյանը։
Մշակույթի վաստակավոր գործիչ Գյումրու պատվավոր քաղաքացի Հասմիկ Կիրակոսյան։ Գյումրին ինքը դարդ ունի, բայց Գյումրու դարդի վրա դարդ ավելացավ։ Ամբողջ Գյումրվա մտնոլորտի օդի մեջ ափսոսանք կա։ Մամիկներից մինչև ամենաջահելն ամենափոքրը։ Եվ մայտից մայտ, փողոցից փողոց, Գյումրեցու անկեղծությամբ իրար հարցնում են. Այդ Ֆլորան ինչի՞ դպես եղավ։ Սա հոգուցավ է, և ես երբեք չէի ուժլնա, որ իմ հիշողությունը ինչքան խորանա, ինչքան թանկանա, որ իմ հիշողությունը թաց լինի։ Բայց ինչ արած, եղածն եղել է։ Ես Ֆլորային առաջին անգամ տեսել եմ 6-րդ դպրոցում Պուշկինի անվան, որը գիմնազն է Գյումրիի, Սև Քարով գիմնազը, շատ հնամենի դպրոց։ Եվ իրա դասղեկը Սատիկն էր, իմ ընկերուհին, Տաճած Սարգսյանի կինը, ինքը ասեց, որ մենք դասարանական միջոցառում ունենք, Հասմիկ ջան, խնդրում եմ գաս, մի անուշիկ աղջիկ ունեմ դասարանում, շատ լավ է երգում։ Եվ այդ օրը այդ աղջնակը իր հոգու երգով, իր թավշա անուշ ձայնով պարուրեց ինձ և իհարկե բերեց ու հասցրեց նույնիսկ այս օրը։ Եվ դրանից հետո Ֆլորային անընդհատ տեսել եմ, առնչվել եմ անընդհատ միջոցառումների ժամանակ։ Հիշվեց, որ նրան ուղորտեցին աղա Սիշաբոյան և Սևյանի ակումբում ինքը հաճախակի համերգներով հանդես էր գալիս։ Եվ այդ համերգները մենք ամփոփեցինք նաև այն ժամանակ, երբ 80-ական թվականներին Լենինականում ստեղծեցինք Շերամ ակումբը։ Եվ ակումբի բացումը կատարեցինք Ֆլորան, Պարտեզում վարդ է բացվել երգով, և այդ օրը մենք ընտրեցինք այսպիսի խորագիր, որ ոչ մի լենինականցի աղջիկ առանց Շերամի իրավունք չունի հարց գնա։ Այդ օրը մենք Ղայֆայի սեղան ունեցանք, ու Ֆլորան իր երգով պտտվում էր սեղանների շուրջ, և հրաշք մի միջոցառում, որը անկրկնելի դարձրեց, պարուրեց մեզ ոչ միայն Շերամի սիրով, այլ Ֆլորայի շատ անուշ քաղցր և միշտ հնչվող ու մեր հոգիների մեջ մնացող ձայնով։ Ֆլորա Մարտիրոսյանը ծնվել է 1957 թվականի փետրվարի 5-ին Գյումրիում։ Այն, որ նա ժողովրդական երգչուհի էր դառնալու, պարզ էր շատ վաղուց։ Մանկապարտեզում, երբ բոլորին քնեցնում էին, փոքրիկ Ֆլորային տանում էին վարիչի սենյակ, և նա երգում էր ոչ թե մանկական երգեր, այլ ծնողներից լսած Մաչկալն ու Դլեյամանը։ Շիրակցի քեռիներն ընդդիմանում էին, ասում էին, ոնց կլինի երգչուհի դառնա, բայց հայրը քաջալերում էր, եթե լավ երգչուհի պիտի դառնա, թող երգի։ Դպրոցին զուգահեռ Ֆլորան ավարտել է նաև Գյումրու Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցը։ Երգչուհի իսկական կատարողական գործունեությունը սկսվեց 1973 թվականին, երբ Երևանում անցկացվում էր Գարուն 73 փառատոնը։ Ֆլորան 800 մասնակիցների թվում ստացավ առաջին մրցանակը։ Նրան սակայն ամենամեծ երջանկությունը պատճառել էր Ռուբեն Մաթևոսյանի հետ համագործակցելու հնարավորությունը։ Նույն տարվանից սկսեց հանդես գալ ռադիոյով և հեռուստատեսությամբ։ Այնուհետև ուսումը կոնսերվատորիայում շարունակելու համար տեղափոխվում է Երևան։ 1978 թվականին դառնում է Գերմանիայի Համբուրգ քաղաքում կայացած միջազգային փառատոնի մրցանակակիր։ Դա առաջին միջազգային հաջողությունն էր։ Այնուհետև Գուսան Աշոտի ծովաստղիկը Ֆլորա Մարտիրոսյանի կատարմամբ 15 տարի շարունակ ճանաչվեց որպես տարվա լավագույն երգ։ Հյուրախաղերով հանդես եկավ աշխարի ավելի քան 60 երկրներում։ 1989 թվականին ամուսնացավ և 1991-ին մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Հայրենիք վերադարձավ 1995-ին և շարունակեց իր երաժշտական գործունեությունը։ 1997-ից 2001 թվականներին ղեկավարեց Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցը։ 2002 թվականին Լոս Անջելեսում, Հոլիվուդ և Բրբենք քաղաքներում հիմնեց Կոմիտասի անվան երաժշտական դպրոցները, որոնք շատ կարճ ժամանակահատվածում մեծ ճանաչում բերեցին անվանի երգչուհուն։ 2006-ից 2007 թվականներին առաջին անգամ Հայաստանում նախաձեռնեց և անցկացրեց Կոմիտաս համահայկական միջազգային մրցույթը, որին մասնակցեց շուրջ 2000 հայ երեխա,
Հայաստանից եւ այլ երկրներից 2007 թվականին հիմնեց արտիստները հանուն խաղաղության բարեգործական հիմնադրամը, որի կազմում պետք են գրկվեին աշխարհահռչակ երգիչ-երգչուհիներ, հոլիվուդյան գերաստղեր, արվեստի ուժով իրենց ձայնը միացնելու հայոց ցեղասպանությանը եւ աշխարհում տեղի ունեցած նման կարգի ոճրագործություններին ոչ, այլևս երբեք ասելու համար։ Նույն թվականին երգչուհին Գլենդելի Ալեքս Համերգասրահում հանդես եկավ մենահամերգով, որի ժամանակ ելույթ ունեցավ նաև հոլիվուդյան գերաստղ Շերոն Սթոունի եղբայրը, բանաստեղծ, երգահան Մայքլ Սթոունը։ Համերգին մասնակցեցին նաև Շերոն Սթոունը եւ հոլիվուդյան բազմաթիվ արտիստներ։ Վերջին տարիներին Հոլանդիայում երգիչների ձայնի որակը ստուգող մի ավտոմատ համակարգ է մշակվել դոկտոր Լևոն Բաղդասարյանի ղեկավարությամբ։ Եվ նա մեծ ճշգրտությամբ պարզել է, որ բազմաթիվ հանրահայտ հետազոտված երգիչներից միայն Ֆլորա Մարտիրոսյանի կատարումներն են բավարարում բոլոր չափանիշներին։ Ռուսան Աշոտ, Ծով Աստղիկս, երգում է Գոհար Հովանիսյան։
Արզաս Ոսկանյան, անկեղծ ասած անհանգստություն կա ինձ մոտ, որ կարող եմ չզգալ ժամանակը եւ երկար խոսել, որովհետեւ ասելիքը սանսպար է։ Ուզմունքը մի կողմ դնենք։ Եվ Ֆլորայի շարունակեմ խոսքս, հայտնվեց կոնսերվատորիայի իմ ղեկավարած նորաբաց հայ երգի դասարանում, այնտեղ մեր դասարանում կա մի այսպիսի կարևոր անպայման բոլորը պետք է երգեն միջնադարյան երաժշտություն, հոգևոր երաժշտություն, Կոմիտաս, հետագայում ինչպես կուզեն իրենց կպահեն, բայց պետք է այդ պարտադիր ծրագիրը նրանք հաղթարեն։ Եվ ի զարմանս ինձ, Ֆլորայի հետ երբ որ սկսեցինք այդ որակի, այդ ոլորտի երաժշտությունը, պարզվեց, որ Ֆլորայի ձայնը հենց ինքն է, որ կա այդ երաժշտության համար, եւ նա հրաշալի միջնադարյան երգեր երգեց, եւ աշխարհիկ, եւ հոգեւոր։ Հատկապես Կոմիտասի մեներքերը նա կատարեց Յուրովի, եւ իմ օժանդակությամբ եւ իր կատարմամբ մենք ստացանք շատ բարձր արդյունք։ Ցավում եմ, որ հայ ժողովուրդը այդ մասին նոր է լսում։ Ժամանակին իհարկե դա համերգ եղավ, ուղղակի ես մի բան լուր, հաճելի լուր ասեմ, գաղտնիք ասեմ, որ այդ ձայնագրությունները ինձ մոտ են, Ֆլորայի, մենք ռադիոյի 6-րդ ստուդիայում հասցրեցինք դա ձայնագրել իր ուսումնառության տարիներին, եւ ձայնագրությունը ինձ մոտ է, չգիտես ինչու, նախախնամություններ, թե ինչեր, վերջերս այդ ձայնագրությունների մասին հասկսել էի մտածել։ Եվ երբ որ Ֆլորան ստացավ ժողովրդական արտիստու արտիստի կոչում, ի դեպ մյուսանս նույնպես Թովմաս Պողոսյանը, ես շատ ինձ լավ էի զգում եւ մտածել էի Ֆլորային անակնկալ անեմ, դե պետք էր թվայնացնել, փոխել ձայնագրության, ուրեմն տեսակը մեծ ժապավենի վրա էր, եւ այդ անակնկալը մատուցեմ, ժողովուրդը կիմանա, կլսի, եւ սրանով նաև կկոչվի, որ Ֆլորան դեռևս շարունակում է իր գործունեությունը, դեռևս գաղտնիքներ ունի մատուցելու իր ժողովրդին։ Ֆլորա Մարտիրոսյանը բեմադրիչ Իրեր Դադասյանի հետ մի քանի ամիս պատրաստվում էին երաժշտական փաստագրական ֆիլմ նկարանել։ Այն անվանել էին 106 բանաձև, որը հայոց ցեղասպանությանը վերաբերող ԱՄՆ-ի Սենատի Ստորին պալատում քննարկվող նախագծի համարն է։
Ֆլորան ակնկալում էր, որ սենատը կընդունի այդ բանաձևը։ Ըստ սցենարի ֆիլմի վերջում թուրք երիտասարդը, երբ տեղեկանում է 15-ի իրադարձություններին, որոշում է Հայաստան գալ եւ պարզել ճշմարտությունը։ Ժողովրդական երգ «Լուսնյակ գիշեր» մշակումը Դանիել Ղազարյանի, երգում է Գայանե Հովանիսյանը։ Ջեմմա Քաղցրիկյան, Ֆլորա Մարտիրոսյանի հետ մենք նույն փագում ենք ապրել, եւ երբ որ նա գալիս էր մեր փագի աղբյուրից, մեկ-մեկ ոչ ջուր չէր լինում շենքերում, ինքը դույլը վեր ծրած, այդքան հասարակ, բայց ոչ պարզունակ հասարակ, բայց շատ խելացի լավ աղջիկ լինելով, նա օգնում էր տանը փաստորեն ջուր էր գալիս վերցնելու փագի աղբյուրից, եւ այստեղ նրա շուրջը հավաքվում էին հարևանները եւ խնդրում էին նրան, որ մի քարյակ եշկ-եշկի, եւ նա ընդհանրապես չէր մերժում ոչ մեկին, եւ սիրով կատարում էր նրանց խնդրանքը, եւ մի անգամ էլ, երբ նա նորից ջրեր եկել, մենք վերև կանչեցինք իրեն մեր տուն, եւ սկերսայզս խնդրեց, որ Ֆլորա ջան, մի հատ եշկ-եշկի էլի մեզ համար, նա առանց տրտնջալու մի անգամից մոծեցավ գործիկին եւ սկսեց նվակել ու բարձր ձայնով երգել։ Պատշգամբներից տագի հարևանները բղավում են. «Էս ո՞ր կանալն եք միացրել, որ մենք Ֆլորային էլ ենք ուզում լսել»։ Այսպիսի հետաքրքիր տիպված է եղել Ֆլորայի հետ։ Եվ նա երգեց երկար բոլորին գոհացնելով, իրեն համով հոդով անեկդոտներով, գեղեցիկ ձայնով։ Ֆլորան ուներ ճիշտ է շնորհալի ձայն, նա ուներ գեղեցիկ հստակ երկեցողություն, տարիների ընթացքում Արզաս Ոսկանյան դասանում սովորելով նա երևի ձեռք էր բերել այդ բոլոր հնարքները երկեցողական,
անսամբլային գեղեցիկ զգացողություն եւ ներքին հուզականություն այս ամենը անհրաժեշտ է մեր երկիշներին, որոնք երևի տիրապետեն այս ամենին եւ դառնան Ֆլորայի հետևորդները։ Հասմիկ Իրակոսյան. Հուշերի հենքը իմ քաղաքն է, Լենինականը, եւ ես Ֆլորային միշտ տեսնում եմ այդ քաղաքի մագերեսի վրա։ Եվ գիտեք, Լենինականում այսպեսի սովորություն կար. Անմիջական ու համով մարդիկ լինելով հանդերձ ու հավես ունենալով արվեստի նկատմամբ, առանձին գործարաններ հրավիրում էին երևանյան երկիշներին ցանկացած միջոցառման ժամանակ, ու նրանք սիրով գալիս էին։ Օրինակ, ասենք, մեխանիկական գործարանի մշտական հյուրը Օֆելիա Համբարձումյաններ։ Բայց երբ որ մեր Ֆլորան արդեն սկսեց Երևալ բեմահարտակներում, արդեն նրանք զիջեցին իրենց տեղը Ֆլորային, եւ Ֆլորան էլ քաղաքային սովետի նախական Էմիլ Կիրակոսյանն էր, եւ ամեն անգամ որ գնում ենք միջոցառման, ասում էր, հասմիկ, գիտես, Ֆլորին կանչել եմ, այդպես էր ինքը, շատ ամիջական մարդ էր, եւ ամբողջ մեր միջոցառումները ծաղկեցնում էր Ֆլորան, այնքան սիրուն իրան երկով, եւ իրեն անպայման սա հուշ է։ Պիտի հիշեմ նաև մեր առևտրի վարչության պետին Լևոն Պետրոսյանին, որն ասում էր, թե ոչ մի միջոցառում առանց Ֆլորայի չպիտի անցկացնենք։ Լենինականում պարտադիր կերպով այդ միջոցառումներին պիտի Ֆլորայի երկը լիներ։ Եվ գիտեք ինչն էր հետաքրքիր, որ Ֆլորան հենց ժողովրդայնությունը մարդու այդ է, նա չէր երբեք ոչ մեկին մերժում։ Եվ այդ տարիներին մեր Լեննագանյան միջոցառումների, ամբողջ միջոցառումները շաղավում էին Ֆլորայի շատ գեղեցիկ երկերով։ Եվ նաև մի միտք, հետաքրքիր է Ֆլորայի երկացանկը, նա այդքան շատ լայնարձակ չի, բայց նա ունի իր երկերի ընդրանին, որով նա մոռացության է տվել նաև երկահանին։ Եթե ասում են ծովաստղիկը, ոչ ոք չի ասում Կուսանաշոտի ծովաստղիկ, ասում են Ֆլորայի ծովաստղիկը։ Ինքը արդեն դարձել էր մենաշնորը, վերցրել էր իր ձեռքը, եւ բոլոր երկրի մեղեդայնության մեջ կա անուշ քնքուշ տխրություն, որը կարծես թե ինքը այդ երկիրը կատարել էր, որ այսօր հերը իրենից եւ բոլորից, որ այդ երկիրը նաեւ հարիր լինեին այսօրվա իր հուշին ու այսօրվա այդ մեծ կորուստին, որ մենք բոլորս ապրում ենք։ Անսիջ այ գետակ խոսք եւ երաժշտություն Արմեն Մանդակունյանի, երգում է Արսեն Գրիգորյանը։ Արշալույսը նորից բացվեց, արև ժպտաց, հավքը երգեց, բայց իմ հոգին դեռ խավար է,
ջանը սարած կես նոր գիշերվա մթության մեջ մի կյանք երազ երազիս հետ գիշեր ցերեք ոնց տարբեր եմ իմ սեր առանց կես անցիր այ գետա քո ճամփանոլով Ես կանգնե ինձ նման մոլով Անցիր այ գետան քո ճամփանոլով Էլ ինչ ես կանգնե ինձ նման մոլով Երազում ես ապիտ նստած, անուշ յարիս աչքերս թաց, կյանքս դատար քոքիս բաբակ, ջանս առանց կես։ Շուրջս ծաղկունք, շուրջս վարդեր, թափառում եմ ես անտարբեր, ախր չեմ կարող ես ապրել, Իմ սեր առանց կես Անցիր այ գետակ Քո ճամփանոլով Էլ ինչ ես կանգնե Ինձ նման մոլով Անցիր այ գետակ Քո ճամփանոլով Ինչս կանգնել ինձ նման մոլով Անցիր այ գետակ քո ճամփանոլով Անահիտ Քոչարյան Ամեն կատարման հետ կարծես ինչ որտեղ հեռվից թե ներսից կատարումները ուղեկցվում են Ֆլորայի անզուգական ձայնով Ֆլորայի երգը ծնվում էր հոգուց եւ մտնում յուրաքանչյուրի հոգու մեջ եւ նրան կարելի էր լսել եւ ուրախության եւ տխրության պահին եւ Ճիշտ ասեց Տիկին Հասմիկը, բոլոր երգերը մի տեսակ թաթախված էին շատ լուսավոր թախիծով, բայց ես ուզում եմ հիմա խոսել Ֆլորա Մարտիրոսյանի գործնեության մի այլ ոլորտի մասին, այդքան զբաղված լինելով հանդերձ Ֆլորա Մարտիրոսյանը չզլացավ մասնակցել Շանթ հեռուստաընկերության ժողովրդական երգիչ նախագծին իր ներկայությամբ, իր խորհուրդներով, իր խոսքով չանտեսեց նոր սկսնակ երգիչ երգչուհիներին, երիտասարդներին։ Սա իսկապես երգիր սիրող, հայրենիք սիրող մարդու պահվածք է և կեցեինք։ Արզաս Ոսկանյան
Շնորհակալություն։ Դասարանում այսպիսի մի սովորություն կան, երկիչներ, ուսանողները միշտ հետո բեմի վրա կանեմ, երբ պահանջում ես, որ հուզականությունը կամ այս որակը եւ այլ ցուցադրելու, հետո բեմի վրա կանեմ, Ֆլորան այդպիսի բան չուներ։ Բերանը բացելուց արդեն մի անգամից ինքը թե որտեղ էր, ինչ էր երևի մոռանում էր, չէր, այսպես ամբողջությամբ երաժշտություն էր։ Եվ երբեմն ես օրինակ էի բերում Ֆլորային, մյուս աղջիկների անունները չեմ տա, եւ կատաղում էին, որ ես Ֆլորային օրինակ եմ բերում։ Բայց այդպես էր, Ֆլորան ուրեմն դասարանի, դասաժամին նրա համար գոյություն չուներ, դասաժամը, թե որեցե մի երկրի խոշորագույն բեմում երգում է։ Կոմիտասի մենեջերը նա հրաշալի երգեց մի ամբողջ մեկ բաժինանոց համար, կար ժամանակով ես եղա ժողովրդիկների պետական նվագախմբի գեղարվեստական ղեկավար, համատեղում էի կոնսերվատորիան, եւ որոշեցինք Ֆլորայի հետ երկու բաժինանոց համերգ լինի, մեկ բաժինը լինի Կոմիտասները սկզբից, հետո երկրորդ բաժնում նվագախմբով արդեն իր համապատասխան ծրագրով։ Եվ ժամի 4-ին, հիշում եմ, ժամի 3-ից եկավ 4-ը, 5-ը մենք փորձում էինք մեծ դահլիճում, հետո ես շատ հոգնած որ եկա տուն, կինս ասաց, բա Մարգոն ուր է աղջիկս, Մարգարիտը։ Ես ասեցի, դու չպետք է վերցնեիր, կրուսկա է դպրոցում, ուրեմն նա դպրոցը դասը վերջացրել է, և ես պետք է վերցնեի, հետս բերեի տուն, ու մենք խառնվեցինք իրար, աղջկաս, ես մոռացել էի դպրոցում, բարեբախտաբար ամեն ինչ լավ ավարտվեց, ուրեմն կողքը ապրում էր իր դասընկերուհին և գնացել էր նրանց տուն։ Այ թե ինչպես, ուրեմն մոռացության է տվել Ֆլորան նաև մեր մյուս կարևոր ուրեմն անելիքները։2011 թվականի նոյեմբերի 1-ին Լոս Անջելեսի Գիբսոն համերգասրահում տեղի ունեցավ մի համերգ, որին մասնակցեցին Սթիվի Վանդերը, Չակականը, Էրիկ Բենեթը, Բոբի Բրաունը և ուրիշ առաջին մեծության աստղեր։ Համերգի ժամանակ Ֆլորա Մարտիրոսյանին հանձնվեց Միացյալ Նահանգների կոնգրեսմեն Բրեդ Շերմանի հատուկ պատվոգիրը, հայ համայնքին առանձնահատուկ և անգնահատելի ծառայություններ մատուցելու և երգի միջոցով համայն աշխարհում խաղաղության կոչ անելու համար։ Թեև երգչուհին վերջին տարիներին հայրենիքից հեռու էր ապրում, բայց միշտ անբաժան էր ազգայինից և օտար ափերում հայ երգով կրթում էր հայ մանուկներին։ Ֆլորան մշտապես բուրըն համերգային և հասարակական գործերով էր զբաղված։ Հայոց ցեղասպանության 100-ամյակին նվիրված հոբելյանական համերգ էր ծրագրում 2015-ին, նախ Փարիզում, ապա Երևանում, բայց ավաղ այդ երազանքը նույնպես մնաց որպես երազանք։ Ֆլորան երբեք պարապ չէր նստում, բազմաթիվ ելույթներ ամենահայտնի բեմերում, խոշոր մրցանակներ ու պարգևներ, բայց նրա համար ամենաարժեքավորը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստի կոչմանն արժանանալն էր։ Համերգների ժամանակ, երբ երգչուհին երգում էր, հանդիսատեսն էր երգում։ Մի համերգի ժամանակ, տեսնելով, որ էլ ճար չկա, հանդիսատեսն ավելի մեծ ոգևորությամբ ոչ թե ձայնակցում, այլ լիարժեք երգում է, ստիպված խնդրում է մարդկանց, որ թողնեն երգի մի քառատողը, իսկ հաջորդ քառատողը իրենք։ Ֆլորա Մարտիրոսյանի արվեստը վեհացնում էր մարդկանց, նրանց հոգին պարուրում մի անբացատրելի հնամենի և բարի լույսով։ Նա որպես արտիստ գեղեցիկ էր և իր բեմական, և մարդկային կերպարով։ Եվ մի ավելի անբացատրելի բան, Ֆլորա Մարտիրոսյանը ժողովրդի կողմից ընկալվում էր ոչ թե մյուս նշանավոր երգչուհիների շարքում, այլ իր յուրահատուկ անըմբռնելի բացառիկ տեղով։ Նա ուրիշ է, նա Ֆլորան է, այսպես էին մտածում մարդիկ։ Մարդիկ նրա կերպարը չէին հակադրում մեր մյուս սքանչելի երգչուհիներին, այլ պարզապես գիտեին, որ Ֆլորան ուրիշ է իր տեսակով, երգեցողության կերպով, բեմական շարժու ձևով, մանավանդ իր մարդկային մեղմությամբ և ժպիտով, տաք, հայ կնոջ ժպիտով, որից անսահման խաղաղություն ու սեր էր ծորում։ Ֆլորա Մարտիրոսյանի երգերը շարունակելու են հնչել, դիտելու ենք նրա տեսանյութերը, լսելու ենք ձայնագրությունները, բայց չենք լսելու նրա կենթանի կատարումները, զուրկ ենք լինելու նրա թովիչ ձայնի հարազատ հնչյուններից։ Ֆլորա Մարտիրոսյանին սիրում էին մարդիկ, և այսօր, երբ կորցրել ենք նրան, պարզ է դառնում այդ սիրո գաղտնիքը։ Մարդիկ սիրում էին այդ զարմանալի երգչուհուն, որովհետև նա էր սիրում մարդկանց և այս կյանքը, որն ապրեց որպես հեքիաթ և որը լքեց որպես լեգենդ։
Կապույտ թռչուն խոսք Լյուդվիկ Դուրյանի, երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, երգում է Ալլա Լևոնյանը։ Murat Malkhasyan Երկը բառից ու երաժշտությունից է գաված, որսենք եթե չի կարողանաս այդ ամեն ինչը տեղավորել քո մեջ, դու չես կարող երկել։ Մեր ֆրանսիան էպես երկչուի էր։ Հասմիկ Կիրակոսյան Եվ սկիզբ ենք գնում եւ վերջ, բայց Ֆլորայի արվեստը անվերջ չէ։ Ինչքան անվերջ չէ մարդկային հիշողությունը։ Վերջին հանդիպումը Գյումրեցիների հետ եղավ Աջեմյանի անվան դրամատիկական թատրոնում, որտեղ Ֆլորային նախկին քաղաքապետը
Շնորհեց Գյումրվա վարպետ պատվավոր կոչումը։ Եվ այդ Եվ ինքը շատ հուզված մտեցավ եւ ամբողջ իլուր աշխարհին ասեց. Շատ մրցանակներ եմ ստացել, շատ կոչումներ եմ ստացել, բայց սիրելի քաղաք, քո տված վարպետի կոչումը ինձ համար ամենաբարձրն է։ Եվ դրան նվիրեց իր շատ գեղեցիկ երկերից մեկը, եւ հետաքրքիրն այն է, որ այդ օրվա հանդիպումը ոչ միայն Ֆլորայի մենահամերգն էր, այլ երկխոսություն էր Դալիճի հետ։ Եվ գյումրեցիները բոլորը, Ֆլորան Պեմից էր երկում, բոլորը Դալիճից էին երկում։ Ես չգիտեմ ինչու հիմանոր եմ մտածում, որ դա երևի եղավ Ֆլորայի հրաժեշտի երկը իր քաղաքի հետ, եւ նա իրոք թողեց իր երկը ժողովրդի ոչ միայն շուրթերին, այլ սրտերի մեջ, եւ ես երբեք չեմ կարող ասել, մարդ, որը իր արվեստը թողնում է ժողովրդին, Իսահակյանի Ալագյազիմանիների նման, նա երկարատև է, երկարակյաց է, եւ այդ հուշն ու հիշողությունը միշտ ոսկե պսակով է պսակվում։ Եվ իհարկե, այս ամբողջն ասելով հանդերձ, նորից ես ուզում եմ ամբողջ գյումրեցիների սրդի ցավը չեմ կարող դա դիդակտիկ ձևով արտահայտել, բայց ես ուզում եմ այդ ցավը հայտնել ոչ միայն գյումրեցիների, այլ ամբողջ Հայաստան աշխարհի, ափսոս, հազար ափսոս մեր շատ սիրելի Ֆլորային։ Մասնագետները նշում են Ֆլորա Մարտիրոսյանի ձայնի հոգեպարար ազդեցությունը եւ նույնիսկ բուժական նշանակությունը մարդկանց համար։ Աշնանային թախից կար նրա ձայնի մեջ, բայց կար նաեւ գարնանային թարմություն։ Քաղաքային երգ Գարնան Նուրբ Անուշահոտ, երգում է Արմեն։ Խորմոլով
քեզանով եմ ես այրված սիրո արցունքներին մեջ անկեղծ սիրով նվիրված քո սիրուց տխուր մոլով քեզանով եմ ես այրված սիրո արցունքներին մեջ անկեղծ սիրով նվիրված Տանջես ինձ այդպես Քո գեղեցիկ աչքերով Թող ցավոտ սիրտս լացվի Սիրո քնքուշ շամփուրով Հերիք տանջես ինձ այդպես Քո գեղեցիկ աչքերով Թող ցավոտ սիրտս լացվի Ջեմա Քաղցրիկյան Ինչու է ժողովուրդը սիրում Ֆլորայի երգը այ նստած խորում եմ եւ ամբողջ ժամանակ իմ մտքի մեջ մի մեխի նման մեխվում է մի միտք որ նրա երգը նրա երգի մեջ հանդիսատեսը տեսնում է իրեն դեմքը իրեն ոգու չչը եւ կենսագրության գեղարվեստական արտացոլումը եւ սա պետք է լինի մեր բոլոր ժողովրդական երգիչների սրանք արժեքներ են որոնք պետք է կրեն մեր յուրաքանչյուր ժողովրդական երգ կատարող երաժիշտ երգիչները շնորհակալ Ֆլորա Մարտիրոսյանը գյումրեցի էր եւ ինչպես մի առիթով ասել է շատ էր խղճում անհումոր մարդկանց ահա մի դրվակ նրա հուշերից շատ տարիներ առաջ համերգ էր հայ ֆիլհարմոնիայի փոքր դահլիճում ես սկսեցի երգել եւ հանկարծ զգացի որ կոշիկի սկրունկը մտել է հատակի անցքի մեջ Թվաց որ հեշտությամբ կհանեմ, բայց ոչ մի կերպ դուրս չէր գալիս։ Ուշադրությունը սևեռված էր կրունկիս վրա, անելանելի վիճակում էի։ Հանդիսատեսից ներողություն խնդրելով օգնության հասավ դուդուկահար Նորայր Ժամհարյանը, մեծ դժվարությամբ հանեց բանտարկյալ կոշիկս եւ ես շարունակեցի երգել։ Նորայր Ժամհարյանի հետ համագործակցությունը եւ բարեկամությունը շատ թանկ էր Ֆլորայի համար։ Իմ հասակը, հեղինակ Նորայր Ժամհարյան, երգում է Այդա Սարգսյանը։ Ամեն ծակնի դարնունի
Զերուցյանը ոչ ոք ոչ մի ճար չունի Միշտ հպարտ է ինչ կա ոչինչ եղել Միայն դեմքիս ակոցվեն է Բայց իմ սիրտում հոգի նույն է մնաց է Կամ են գլխից աշտանակն է նոսրաց է Բայց իմ սիրտում հոգի նույն է Արզաս Ոսկանյան Անկեղծ ասած քիչ մնաց որ մենք էլ ենք խելագար արդեն այս ամեն ինչ է եւ հուզական աշխարհը եւ կատարված երկերը եւ անընդհատ ֆլորայի նկատմամբ պատկերները որ գոնե իմ գլխի մեջ խառնվել է կարծում եմ բոլորիս մտերիմների եւ Նորա Ժամհարյանի մասին հիշեցին ես անմիջապես հիշեցի մի նկատառում, որ Ֆլորան միշտ տղաների հետ էր ընկերություն անում եւ անում էր տղամարդավարի ընկերություն։ Նրա շատ լավ ընկերներից էր Էդվարդ Դարփինյանը, մյուս իմ ուրեմն սանես, նրա շատ լավ ընկերներից էր նաեւ Թովմաս Պողոսյանը, Նորա Ժամհարյանը, երբ մենք 81 թվին հյուրախաղերով գնացել էինք ուրեմն Սիրիա, այդ իմ կարճ ժամանակում գեղարվեստական ղեկավարության ժամանակ, Ֆլորան ամենաառաջատար երգչուհիներից էր ամբողջ ծրագրի, նույնիսկ կարող եմ ասել ծրագիրը կառուցված էր իր երգեցողության վրա։ Եվ հիմա մտածում եմ, թե ինչքան հումորով լեցուն աղջիկ էր, ինչքան այդ
թույլ տվեք ես օտար բառը ասեմ, Պաձերջկա Երանում, ես երիտասարդ տղա եմ 33 տարեկան եւ առաջի անգամ դուրս եմ եկել արտասահման գեղարվեստական ղեկավարի կարգավիճակով։ Շատ բարդ էր ինձ համար։ Անընդհատ ուշադիր, կողքիս, հումորով, դե լավ, գործի տաշե, բան, այսպիսի տարօրինակ բաներով մեկ-մեկ էլ որ ես էի չարաճճություն ասել, այդ տիպը դկտրի։ Այսպիսի մեկ տարիքով շատ տար բան մեծ տարբերություն ունեինք։ Այնպես որ դա Աստված որ մի քիչ մենք կարողանանք հարմարվել այս վշտի հետ եւ դա Աստված որ ես լսել եմ որ նա դուստերը բավականին լավ երգում ես կուզենայի որ առիթ լիներ եւ ինչ որ ես ինքս եմ պատրաստ հանդիպելու եւ այդ երեխային լսելու որպեսզի Ֆլորայի գործը կարողանանք շարունակել Հասմիկ Կիրակոսյան Թույլ տվեք կանգնել այս խոսքիս Շնորհակալություն քեզանից Եշկեշկոց Դու զգում ես քո ժողովրդի սրդի տրոպը Համահունչ ես նրա ռիթմին Շնորհակալություն որ սիրով է ժողովուրդը լսում քեզ միշտ բայց մի ցանկություն թող այդ հաղորդումները եւ հաղորդաշարերը ձեր լինեն միայն սրդապարար երկեր ոչ կորստյան հիշողության ու հուշի երեկոներ թող պակասեն դրանք կամ լինեն իրենց ժամանակին եւ ես ուզում եմ իմ խոսքը ավարտել այսպես բերելով բոլոր գյումրեցիների խորին խոնարհումը Ֆլորայի պայծառ հիշատակին թող այսօրվա ձեր կատարած երկերը պարուրեն նրան, իսկ իր կատարած երկերը մնան հավերժության մեջ և ճանապարհեն նրան իրեն հավերժական ճանապարհով։
Կոմպոզիտոր Վլադիլեն Բալյանը պատմում է, որ Լոս Անջելեսից Ֆլորա Մարտիրոսյանը զանգահարեց եւ ասաց, որ իրեն առաջարկել են մասնակցել Հայաստանի տարվա շրջանակներում Մոսկվայում կազմակերպվող համերգին եւ ինքը սիմֆոնիկ նվագախմբի հետ միասին ցանկանում էր կատարել լիրիկականը։ Եվ ահա, մի քանի օրից կոմպոզիտորը եթերում տեսնում է, որ Սաթի Սպիվակովան հայտարարում է. Լիրիկական խոսք Հովանես Շիրազի, երաժշտությունը Վլադիլեն Բալյանի։ Դահլիճում ոչ մի շարժում, Էդուարդ Թոփչյանի սիմֆոնիկ նվագախումբը նվագում է։ Դահլիճը հանգիստ լսում է։ Դուրս է գալիս Ֆլորան եւ հենց սկսում է երգել, դահլիճը պայթում է ծափահարություններից։ Լիրիկական խոսք Հովանես Շիրազի, երաժշտությունը Վլադիլեն Բալյանի, երգում է Քրիստինե Պեպելյանը։ Ավտեր մը դեղ դու
Անահիտ Քոչարյան. Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար և շնորհակալություն այս երեկոյի համար. Ապրեք դուք, կեցեք և շատ երկար ապրեք և վստահ եմ, որ երկար կապրեք, որովհետև մեր երկարվեստի գանձարանը շատ հարուստ է և դեռ կապրեցնի ձեզ շատ երկար, շնորհակալություն. Այժմ կհնչի երկու երգ, առաջինը «Պատուհանդ բաց արա մարմար մարմինը տեսնեմ», երկրորդը հանրահայտ «Ծառերը ծաղկում են երգն» է, երգում է Սյուզան Մարգարյանը. Արզաս Ոսկանյան,
Ես նույնպես իմ կողմից հայտնում եմ մեծ շնորհակալությունը, որ այսպիսի ջերմությամբ, այսպիսի գուրգուրանքով, այսպիսի գեղեցիկ վերաբերմունքով նշվեց Ֆլորայի երկերի նորովի կատարումները, Ֆլորայի երկած երկերի կատարումները, և թող այսուհետ սա լինի մի նոր շարժում, և միշտ այն երկերը, որ Ֆլորան երկել է, չեն նեղանա հեղինակները, որ կոչվի Ֆլորայի երկերը, և բոլորի հետասարդ երկիչները թող դիմեն, ընթորինակեն, յուրովի ընթորինակեն։ Հասմիկ Կիրակոսյան։ Թեկուզ իշ կարճ ապրած կյանքում, բայց մեծ մտածողությամբ բազում երազանքներ ուներ Ֆլորան իր հոգում։ Այդ երազանքներից մեկը եւ ամենակարևորը վերջին շրջանում նրա ազգանվեր գործունեությունն էր, որով ինքն ուզում էր, որ երկիր թևերով հայոց վեր կհասցրել ամբողջ աշխարհին, եւ այո, ինքը լսեր այդ ոճը։ Եվ իհարկե անմուրազ մնաց նրա այս ցանկությունը, բայց կիսատ չի մնա այն պահը, որ պիտի այո ամբողջ աշխարհը արդեն մեկ դար դարձող մեր վերքին պիտի սպեղանի դրվի։ Եվ իհարկե այդ պատասխանը կլինի ողջ հայ ժողովրդի համար ամենասպասելի պատմական պատասխանը, և իհարկե այս հարցի լուծմամբ նաև մենք մեր խոնարհումը կբերենք և մի անմորուք ծաղիկ կտնենք նրա շիրմին, որպես նրա իղձերի, երազանքների ազգանվեր կատարում։ Շնորհակալություն։ Ֆլորա Մարտիրոսյանն այս երգը կատարում էր Տոհմիկ հայուհու երգվածությամբ և անսահման ներքին հարգանքով իր ժողովրդի ստեղծած այս երգ գլուխ գործոցի նկատմամբ։ Այս ժողովրդական երգը մշակել էր Կոմիտասը, ու մասին նրա ժամանակակիցներից մեկն ասել է. Կոմիտաս լսելիս անգամ անհավատը բարեպաշտ է դառնում։
Horovel, երգում է Անդրեն։
2013-ի սեպտեմբերին Ֆլորա Մարտիրոսյանը պետք է մասնակցեր Երևանում անցկացվելիք միջազգային գիտաժողովի շրջանակներում տեղի ունենալիք մի համերգի։ Գիտաժողովը պետք է նվիրված լիներ ցեղասպանությունների, պատերազմների եւ այլ աղետների գենետիկ ազդեցությունների ուսումնասիրություններին։ Այդ գիտաժողովի ծրագրի շրջանակներում նախատեսվում էր նաեւ ներկայացնել ձայնային ազդեցության գիտական հետազոտությունների արդյունքները։ Մասնագետները պայմանավորվել էին Ֆլորա Մարտիրոսյանի հետ, որ եթե կարողանա այդ օրերին Երևանում մի համերգ տա, որին կհրավիրվեին գիտաժողովի մասնակիցները։ Ֆլորան շատ էր ոգևորվել եւ մի խանդավառ նամակ էր գրել կազմակերպիչներին. Ուզում եմ համերգը շատ լավ անենք, որ տարբերվի մյուս համերգներից։ Միասին կմտածենք ոնց անենք։ Ահագին բան ունենք անելու։ Դա ուղիղ 1 ամիս առաջ էր, նոյեմբերի 2-ին։ Ահագին բան ուներ անելու մեծ երկչուհին, բայց չհասցրեց։ Բայց արածն էլ այնքան մեծ է, որ կհերիքեր տասնյակ մարդկանց։ Մեծ արտիստներին ծափահարում են ոչ միայն կենթանության օրոք, այլև մահից հետո։ Ծափահարենք նրան այդ քնքուշ ժպտուն, բայց վիթխարի տաղանդի տեր արտիստին։ Այս ծափերը հնչելու են այնքան, քանի դեռ լսվելու է նրա աննման ձայնը, նրա աներևակայելի խորունկ ու հուզիչ ձայնը, այդ անդրաշխարհիկ թախիցով լեցուն ձայնը, մեզ մի կարևոր, շատ կարևոր բան էր ասում։ Ուշադիր լսենք եւ ով գիտի, գուցե կլսենք նաեւ մեզ ուղղված նրա պատգամը։ Եթերում երգերքոցներ նվիրված հայ մեծ երգչուհի, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի Ֆլորա Մարտիրոսյանի հիշատակին։